Սոցիալական հեռավորություն թիմակի ու ցեռնոցների պարտադիր առկայություն։ Հակառակ պարագայում նախ կզգուշացվի նորմերին հետևել։ Հրաժարվելու դեպքում կսպասվի կամ տուգան կամ կդադարեցվի վաճառքը։ Գյումրու համայնքապետ Սամվել Բալասանյանի հանձնարարականով համայնքապետարանի ներկայացուցիչները ստուգայց կատարեցին քաղաքի կենտրոնական շուկայի և հարակից փակ ու բացօթյա վաճառակետերում։ Գյումրու համայնքապետի տեղակալ Հայկ Սուլթանյանը իրավիճակը մտահոգող է համարում։ Պատասխանատու վերաբերմունք է հարկավոր ինչպես պարոների, այնպես էլ վաճառողների կողմից։ Կոնկրետ երեք եղավ պարետի որոշում, պարետի որոշման պեն ուրեմն իրոք մենք հասկանում ենք, որ վիճակը լուրջ է, այստեղ նաև աջակցության կարիք ունի մարզ պետարանի աշխատակիցների և համայնքի պետարանի աշխատակիցների, որպիսի և իրավիճակը առաջին դեմքից տեսնելու իմաստով և մարդկանց հետ նայենք այդ աշխատանքները ինչ արդյունք է տվել։ Ստուգայցի ընթացքում ինչպես փակ, այնպես էլ բացօթյա վաճառակետերում տարաբնույթ խախտումներ արձանագրվեցին։ Վաճառակետերում դիմակ չկրողներին համայնքապետարանի ներկայացուցիչները անձամբ դիմակներ տրամադրեցին ու հորդորեցին հետևել պարետի կողմից համանված ցուցումներին ու անվտանգության կանոններին։ Կարևոր չէ, որ ես կողքից կամ մյուսը ինչ-որ ստուգող մարմին կա, դուք նոր դիմակ դնեք։ Տեսեք, վաճառում եք, ուրեմն ապրանքը այնպես տեղադրեք, որ 1.5 մետր տարածություն իրարից հեռու փակ։ Յանի հաջախորդ կուկա հմե վրի, ասենք թե 1.5 կայնի, 1.5 կայնով քեշտ է մյուսի մոտը կկայնի։ Հիգենայի կանոնները, ես տունը մեկս ասված եմ մենագեմ, ըստեղ էլ ինձի համար շատ հանգիստ, մաքուր ագորածնի տրել եմ, ինձ ինչ որ պետք է պաշտպանում եմ։ Դիմակ դնենք, ծերնուզները կտնենք, եթե արդեն գործարքի մեջ կմտնենք, ցուցերներս կլավանք։ Հեռավորությունը մինչև տեղ է, սպիրտով լվացվում ենք։ Պաշտպանվենք, դիմակ կտնենք, բացի դորից է մարդ մազա չկա, ես ես մեզ տեղը նստած եմ, մոտս մարդ կալող չկա։ Պապանվում է մոտսը, պրոստու պրոշները սկուզկու դարգը կանցնեմ ապճան, սախ դեղ է։ Նում է մորդենք կարող սնձեր, բայց ստիված կարում ենք։ Հոգնինքը հանգրանենքը կհանգսած սպես կշնչեք, նույնս կպագին։ Գյումրու համայնքապետի տեղակալ Հայկ Սուլթանյանի խոսքով ծայրահեղ քայլեր կկիրառվեն միայն կանոնները խախտած ու անվտանգության նորմերին կտրականապես դեմ եղած անձանց հանդեպ։ Չհասկացա, դիմակ տվեցինք, դիմակ տեղադրեք, չէ՞ հիմա ոստիկանություն կանչեմ, հավաքել կդարձի։ Հասկանալով չէ, դիմակ տրեք ասեցի, չէ՞ դատարեցրեք ես վաճառքը։ Քայլերի կգնանք կոնկրետ, ես մի դեպք նշեցի, այդ դեպքի հետ կապված և նման ովքեր չեն ուզում հասկանալ և համապատասխան պայմանները չեն պահում, մենք նրանց աշխատանքը կդատարեցնենք։ Բացի համայնքապետարանի ներկայացուցիչներից, տնտեսվարողների գործունեությանը հետևում են նաև տեսչական մարմինները։ ՍԱՏՄ-ի կողմից նախորդային Գյումրու կենտրոնում գործող Մեգրու Բույս Թեյարան ռեստորանում խախտում է արձանագրվել։ Խախտումը կապված է սեղանների միջև հեռավորությունը չպահպանելու հետ։ Օբյեկտի տնօրեն Արտուր Եղիազարյանի խոսքով խախտումը վերացվել է անմիջապես։ Ցուցանակը հուշում է, այս սեղանները չեն գործելու։ Միայն ներսի հատվածը դուրսամնից նորմալ է եղել։ Այս երկու սեղանը իրար մի քիչ մոտ են եղել, հիմա արդեն ընդհանրապես ռեզերվ ենք դրել, որ մարդ չմնի, ուղղակի սա մեր դիզայնի համար է մնացած, առանց այդ ներսը մարդ չի գալիս, տենց ասենք այս օրերին, որտեվ առաջինը մենք ենք գիտակցում, որ մենք պետք է աղբյուր չլինենք վարակի տարածմանը ու դա մեր պատասխանատվությունը, ծևի համար պետք չլինի այդ ամեն ինչը։ Համավարակի վտանգը չի նահանջում, իսկ չվարակվելու կամ հնարավորինս պաշտպանված լինելու համար անհրաժեշտ է կրել դիմակ, հետևել հիգենայի կանոններին ու պահպանել սոցիալական հեռավորություն։ Սա պարետի կոչ հորդորն է, որին պետք է հետևի մեզանից յուրաքանչյուրը։ Հրաչ Սահակյան, Արթուր Մարգարյան, այսօր։